Ասեմ իրոք այսօր ցավալի իրողության արջև են կանգնած, զոհվել են մեր երիտասարդները, տղաները եւ այսօր մոմավառություն են կազմակերպել նրանց հիշատակի համար։ Ցավալի իրողություն, երեկել պատմության ֆակուլտետում էին կազմակերպել 8 զոհ ունենք մենք, ընդ որում մեր ուսանողներից մագիստրանտ, բակալավրի ուսանող տղաներ, որոնք իրոք հերոսություն են գործել, նրանցից մեկը Թումասյան Վահակ մարտական առաջի խաչ շքանշանի արժանացել եւ մենք որոշել ենք ֆակուլտետի լսրաններից մեկը կոչել նրա եւ բոլոր այս պատերազմում զոհված մեր ազատամարտիկների անունով։ Եվ այս շրջանի պատմությունը, նաեւ ազատամարտի պատմությունը ես եմ գրում և ցավում եմ իսկապես, ցավալի իրողություն է։ 90-ական թվականին, միջոց 94 թվին ես էլ եմ խաչքարի բացման ներկա եղել։ Ասեմ, որ այն ժամանակ նաև 90-ական թվականների մեր տղաների հերոսությունն ենք նկարագրել, խոսել, ասել, ու 100-ից ավելի ուսանողներ մասնակցեցին Արցախյան պատերազմին միայն 90-ական թվերին, որոնցից 3 տասնյակից ավելին զոհվեցին։ Ընդ որում մեր ֆակուլտետում էլ այդ զոհված ազատամարտիկների աններով մենք լսարաններ ունենք, ազգային հերոս Թաթուլ Կրպեյան, դու գիտեք, առաջներից մեկը, որ բացեցինք այդ լսարաններից, Ռոմա Մկրտչյան, Զաքար Ավանեսյան, Արթուր Մկրտչյան, Գերագույն խորհրդի առաջին նախագահ, որ նույնպես մեր սաներից էր, երկու Դալակյանները, մեր Դալակյան Վարդան եւ Վարդան Բախշյան, ֆակուլտետի սաներ, ուզում եմ ասեմ, գիտեք, դրանք դասերագիչ նշանակությունն են։ Այսօրվա մեր երիտասարդները կյանքը զոհեցին, հատկապես ասեմ 18-20 տարեկան, առաջի երկրորդ կուրսեցի, ունենք երրորդ, չորրորդ կուրսեցի, ունենք մագիստրատուրայի կոնկրետ ուրեմն ուսանող, որոնք հերոսաբար են կարվել։ Շատերը ականատես են եղել, նկարագրել են նրանց հերոսությունը։ Այսօր ասեմ, որ իրոք նրանք փայլուն իրենց պարտքահայրենիքի հանդեպ կատարեցին։ Եվ այսօրվա մեր սերնդին մի շատ մեծ խորհուրդ թողեցին, խորհուրդ, որ միայն պայքարով է հնարավոր հասնել հաղթանակի։ Ես ասեմ, որ սա ժամանակավոր պարտություն էր մեր համար։ Կորցրինք մեր դրախտային հողերը 9500 քառակուսի կիլոմետր տարածք, ուղղակի դժբախտություն, ողբերգություն նա էր, որ տղաները զոհվեցին, և զովելուց հետո տարածքները հանձնվեցին։ Նախկին 90-ական թվականին հաղթողի կարգավիճակում էինք, և սա շատ կարևոր է։ Ես հողպարտվողի հոգեբանություն եմ, բայց ես վստահ եմ, որ իրենց արածը անպայմանորեն կգնահատվի և կմտնի պատմության դասագրքերում, ես դա եմ խոստանում, և անպայման կմտցնենք տղաների հերոսությունը, կնկարագրվի անպայման։ Եվ ապրիլյան ինչ պիտի անի, որ պարտվողի հոգեբանությունից ես իսկապես այսօր շատ բարդ իրավիճակ է, ծանր իրավիճակ, անկեղծ ասեմ, հասարակության մոդել կարծես թևաթափ է եղել, որտեղ կորցրել ենք ոչ միայն մարդկային կորուստներ, մոտ 5000 ասեմ, և անհայտ կորածներ, և դրան գումարած նաև վիրավոր, մեր շատ խեղված վիրավոր մեր սիրել ազատամարտիկներ, պլյուս դրան ռազմագերիներ, այս բոլորը, որ գումարում ես, հսկայական կորուստ է իսկապես մեր համար, պլյուս դրան տնտեսական հարուստ շրջաններ են կորցրել, միայն մի փաստ բերեմ, 150,000 տոննա հացահատիկ միայն Արցախներ տալիս, 200,000 ամբողջ Հայաստանի Հանրապետությունը, պատկերացրեք։ Եվ այդ մենք բացի դրանից, բացի մրգատու այգիները, բացի այն հզոր պոտենցիալը տնտեսական, որ ուներ Արցախը, հսկայական, որ նայում ենք, հսկայական 9500 քառակուսի կիլոմետր, 11500-ից, հատկապես մինչև 12000-ից, և այս մեծ, բայց ամենակարևորը, որ այսօր ես վստահ եմ, մենք անհրաժեշտ է, որ մեր մեջքը ուղղենք, անհրաժեշտ է վերականգնենք այս ամենը, ես վստահ եմ, որ ամենակարևորը, որ տվյալ դեպքում նոր մարդու արդեն գալու կարևորությամբ է պայմանավորված դա, վստահ եմ, որ պարտվող իշխանություն անպայման պետք է հեռանա, նոր մարդու գալով արդեն, նոր խնդիրներ առաջարկելով և այն անորոշությունը լուծելով, հնարավոր է բոլոր խնդիրները
փաստորեն ինչ որ ձևով գոնե փարատվի մեր ժողովրդի այդ պարտվող հոգեբանությունը։ Գիտեք, ժամանակ է պետք միշտ ուղղելու նաև այդ հոգեբանությունից դուրս գալու համար։ Իսկ դրա համար ես վստահ եմ, ժամանակի ընթացքում մենք մեր կորցրածը պետք է հետ բերենք, որտեղ այսպիսի երիտասարդներով ենք մենք միշտ հպարտացել ու հզորացել։ Իսկ մենք այն ժամանակ հաղթողի հոգեբանություն ունենք և վստահ ենք, որ բոլոր ոլորտներում մենք կարող ենք, իսկ այսօր ցանկացած ոլորտում, դրսում հատկապես շատ են, նու ադրբեջանական կողմը հատկապես այսպես հոխորտում, խոսում, նույն Ալիևը եւ այլն։ Իսկ տվյալ դեպքում դրա ես նորից եմ ասում, ամենագլխավորը, որ կարողանանք միջոց գտնենք շտկելու այս ամենը եւ վերականգնելու ինչ որտեղ նաեւ այդ անորոշությունները հոգուտ մեր հանրապետության ծառայություն։ Զորահանդեսի ժամանակ Ալիևի հայտարարությունները պարզապես հոխորտանք են համարում, թե պետք է ըստ էության նաեւ պատրաստվել նոր պատերազմի հակառակորդի։ Այո, ես ասեմ, որ ոչ միայն հոխորտանք է, այսօրվա վիճակով իհարկե ռուսական զորքն է, որ կոնկրետ խաղապահ զորքը, որ պահում է եւ բնականը չի համարձակվի, բայց նրա երազանքը գիտենք թե որտեղ է, նույնիսկ իրենց դասագրքերում, իրենց բաներում նույնիսկ առաջարկում էին խոսքերի մեջ, միշտ շեշտում են նաեւ Երևանը, իբրև գիտեք աբսուրդի հասնող իրենց քաղաքներ, Թավրիզը եւ այլ եւ այլ, թե նրանց սովորական հեքիաթներն են։ Ուղղակի դրա համար կարծում եմ, որ առաջին հերթին անհրաժեշտ է նորից բանակի վերականգնում, ուժեղ բանակ ստեղծելու կարևորություն, մեր անվտանգության համակարգի ուժեղացում, այսինքն ոտքի կանգնել եւ կարողանալ հզորանալ, որպեսզի նրա հոխորտանքներին միան պատասխան այդ հզորության պետք է տա։ Իսկ վտանգավոր չեք համարում, որ խոսվում է ԽՍՀՄ ժամանակահատվածի սահմաններին վերադառնալու։ Իհարկե, ես օրինակ ասեմ, այսօր էլ օրինակ սահմանային շրջաններում անորոշություն է տիրում եւ նույնիսկ գյուղացիների իրենք են հելնում, պաշտպանում, այսինքն ըստ էության իշխանության գործը տեղերում հեչ գյուղացիների վրա է ամբողջությամբ, իրենք են, նույնիսկ սահմանները որոշված չի, թե որ ոլորտում, ինչ ձևով անասնապահական շրջանները տարանջատված, մարդիկ շատ դեպքում դուրս են գալիս և հայտնվում են ռազմագերու կարգավիճակով, որտեվ սահման չկա, սահմանագիտ չկա, այլ կերպ ասած պետությունը, որի հիմնական գործը պետք է այսօր լինի նաև այդ սահմանագծումների հարցով բանակցելու բան, ոչ մի բան, անգործության է մատնված ըստ էության, և ցավալի իրողություն է դրանք։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք միայն այս դեպքում կարողանանք հաջողություն ունենալ, եթե նոր իշխանություն, նոր համակարգ ամրապնդելու և վերջնական ուրեմն սահմանագծում նաև իրականացնելու բանակցությունները շարունակելու, բանակցելու, իսկ այսօր ինչ են անում ադրբեջանական կողմում, փաստորեն նույն վարչապետին, մյուսներին և ծաղրելու աշխանից բարգաբեկելու եւ այսինքն պարտված կողմը համաշխարհային պատմության մեջ չի եղել դեպք, որ պարտություն կրած հանձնավորությունը մնա իշխանության ղեկին։ Մի հասարակ բան, իսկ ֆուտբոլային թիմերում պարտության դեպքում են ամբողջ հրաժարական տալիս, զարմանալի իրողություն։ Ես խոսել եմ հերոսատեսությամբ տարբեր բաներով ասել, ուզում եմ ասեմ, այսօր էլ այդ վիճակն է, այսօր ափսոս, որ տղաների իրոք հիշատակի առաջ եմ ասում, իրենց նվիրում է, իրենց հայրենասիրությունը այսօր չի գնահատվում, այնինչ պետք է արժանավորին գնահատվել և անպայման, ես ասում եմ, սա սերունդների, ապագա սերունդների համար է պետք, նրանք ընկան հանուն մեր վաղվա ապագայի, ընկան, որ ի նկատի ունեք թեկուս պարտվեցինք, բայց ամենակարևորը, որ նրանք նվիրումով մինչև վերջ գնացին, հերոսացան և մնացին մեր ժողովրդի հիշողության մեջ, իսկ նրանց կենդանի հիշատակ ես խոստանում եմ անպայման և առանձին գրքով և նաև դասագրքերում անպայման տղաների հերոսության մասին ներկայացնել, որպեսզի մեր սերունդը իմանա, թե ինչ մարդիկ են կորցրել, ինչ հերոսներ են կորցրել, նրանցից ամեն մեկը իրոք մի հերոս էր։